Ողջույն ընկերներ, այսօր միացել եմ պատմելու մի տխուր պատմության մասին, որի պատճառը և մեղավորները ինքներդ կհասկանաք, ովքեր և ինչն են։ Բազմիցս անգամներ բարձրաձայնել եմ, որ մենք մեր նոր սերունդը, երեխաները, պատանիները տանգնած են մի շատ մեծ վտանգավոր հարթության վրա և բոլորը սկսել են բոլորը ասսելով ի նկատի ունեմ շատ շատերը սկսել են պարբերաբար օգտագործել էներգետիկ խմիչքներ կոչվածը անհայտ ծակման և անհայտ պարունակության։ Այսինքն երեխաները գնում են խանութ, գնում են այն ամենը, ինչի վրա գրված է էներգետիկ։ Ես չգիտեմ ինչ է տալիս դա մեր պատանիներին, այդ պահին է զգացվում քայնությունը, բանը չգիտեմ ինչ է տալիս, բայց հաստատ կարող եմ ասել, որ քանդում է երեխաներին երաշխարը, սարկում է երեխաներին ներվայն, մեծ երբեմն անդառնալի վնաս է հասցնում իրենց առողջությանը, մասնավորապես սրտի աշխատանքին։ Ամռանը ես ճամբարի ղեկավար էի, նախանցյալ ամռանը, և երեխաներից մեկը ոտքն էր վնասել։ Այդ երեխային տարա հիվանդանոց, մինչև բժիշկները զբաղվում էին երեխայով, այդտեղ նստած էր մի աղջնակ, և 13-14 տարեկան, 8-րդ-ին երկասարանի երեխա էր, շատ տխուր, աչքերը կարմրած, ուռած, ու դե քանի որ մանկավարժ եմ և չեմ կարող անտարբեր լինել, փորձեցի շատ նոր ձևով հետաքրքրվել, ինչ է պատահել, ինչ է անում այստեղ այդ երեխան, և իհարկե անսպասելի սկսեց կիսվել և պատմել, որ վերջին մի քանի տարիներին սկսել է օգտագործել էներգետիկ ընտանիքներ, մեկ տարի վերջին, կարծեմ, և հայտնվել է շատ մեծ կախվածության մեջ, անընդհատ ստիպել է ծնողներին իր համար գնել էներգետիկ ըմպելիքներ, ծնողները փոխանակ դիմելու համապատասխան մասնագետների փոխության, գնել են այդ էներգետիկները որոշ ժամանակ, և ինչ-որ մի օր ուղղակի դադարել են գնել, երեխան փորձել է հետացման լինել, թևերը վնասել էր, շուշակոտրել, հեռախոս ջարդել և այլն այն աստիճանի, որ կանչել էին շտապօգնություն և շտապօգնության մեքենայով երեխային տեղափոխել էին հիվանդանոց, որտեղ և ծնողներին հայտնեցին, որ երեխան հոգեկան լուրջ առողջական խնդիրներ ունի։ Ես ուսում եմ, որ այդ երեխան հիմա լավ է, սակայն ցավոք պետք է նշեմ, որ շատ-շատ մեծ թվով երեխաների կարող է սպասվել այս նույն, եթե ոչ ավելի վատ ճակատագիրը, եթե մենք կանգ չառնենք և չկանգնեցնենք այդ երեխաներին և ուշադիր չլինենք ավելի։ Այստեղ իհարկե մի քանի տարբեր մարդկանց դերակատարումը պետք է ավելի ուժեղ ու զգոն լինի, իհարկե դպրոցները, ծնողները առաջին հերթին, խանութի աշխատակիցները, ովքեր վաճառում են այդ էներգետիկ ըմպելիքները, այդ չարիքները մեր երեխաներին, և նաև իհարկե պետական մակարդակով պետք է սրան լինի անդրադարձ, պետք է պետական գործիքակազմը ծվի, որպեսզի կանգնեցվի այս չարիքը։ Շնորհակալ եմ այն երեխաներին, ովքեր ինձ լսում են, խնդրում եմ մի օգտագործեք այդ թույնը, երեխեք ջան։